Ես ինքս մտածում եմ, արդյոք ես այստեղ ճիշտ ժամանակ։ Առաջին բանը, այս թեմայով որ ասել եմ խորհրդատուին, դա այն է, որ գայ, ես ոնց որ ուշացել եմ, ոնց որ Գուստավին արդեն գրանցել ես։ Իմ խորհրդատուն հաճելիորեն ժպտաց և ասեց, առաջին անգամ չեմ լսում։ Այս արտահայտությունը ես լսել եմ բազմիցս, երևի թե հազարավոր անգամ։ Բոլոր ովքեր գալիս են այս բիզնես, մտածում են, արդյոք ես չեմ ուշացել։ Պետք է ձեզ մի բան ասեմ այս թեմայով։ Ուզում եմ ձեր հետ խոսել այն մասին, որ այս աշխարհում կա լիություն, կա հարստություն, կա բարեկեցություն։ Այս աշխարհը լիքն է բարիքներով, այս աշխարհը լիքն է մարդկանցով և ռեսուրսով։ Մարդիկ ամեն օր դառնում են չափահաս, մարդիկ ամեն օր ծնվում են, բուհ են ավարտում, լքում են վարձու աշխատանքը, փոխում են մասնագիտությունը, և բոլոր այն մարդիկ, ովքեր երեք ձեզ չէին վստահում, այսօր գալու են ձեր հետևից։ Կա դահլիճում մարդ, ով նախկինում լսել անգամ չէր ուզում ցանցային մարքեթինգի մասին։ Կան մեր խնդրում։ Նայեք, ուշադիր նայեք ձեր մարդկանցից։ Եվ ես ինքս հենց այն մարդկանցից եմ, որ ցանցային բիզնեսը տասնյակ տարիներ մերժել եմ, բայց ես այսօր այստեղը նշանակում է, ձեր լսարանը երբեք չի պակասելու, ձեր լսարանը գնալով ավելանալու է։ Մենք կոտրում ենք բոլոր հակառակորդների մեջքերը, մենք հաղթում ենք շուկաները, մենք գրավում ենք նոր տարածքներ, մեր համար բացվել է Եվրոպան, գրոհեք Եվրոպան, Եվրոպան դա շատ մեծ և հարուստ շուկա է, դա նշանակում է, որ մեր ծառայությունները և մեր ապրանքները մենք կարող ենք ավելի ու ավելի լայն տարածքներում տարածել։ Մի կենտրոնացեք միայն Հայաստանում, կենտրոնացեք հայերի հետ, իսկ հայերը ամենուր են, նրանք, ես ստատիստիկա չգիտեմ, հստակ ստատիստիկա չգիտեմ, բայց ուղղակի վստահ եմ, որ աշխարհում ձեզ սպասում են տասնյակ միլիոնավոր հայեր, նույնիսկ եթե դուք չգիտեք ռուսերեն, անգլերեն, դա խնդիր չի, ձեր շուկան միևնույնն է, անսահմանափակ է։ Ո՞վ է խորհրդատուն։ Խորհրդատուն մի անձ է, հնարավոր է, նա ձեզ գրանցել է։ Դուք ունեք շատ խորհրդատուններ, դուք ունեք խորհրդատուի խորհրդատու, խորհրդատուի խորհրդատուի խորհրդատու, դուք ունեք տնորեն, տնորենի տնորեն, տնորենի տնորենի տնորեն։ Երբ ես էի սկսել բիզնեսը, ես զանգում եմ իմ տնորենին, հետո իրա տնորենին, հետո իրա տնորենի տնորենին, նույն հարցը բոլորին է տալիս էի, ոչ մեկ չգիտեր, որ ես բոլոր հարցերը տալիս եմ բոլորին։ Դա նրանից է, որ ես ուզում եմ լսել մի քանի կարծիքներ, երբեմն վստահ լինելու համար մեզ պետք են տարբեր կարծիքներ։ Հնարավոր է այն խորհրդատուն, որը ձեզ գրանցել է, այլևս պրոյեկտում չէ, դա չի նշանակում, որ դուք չունեք խորհրդատուններ։ Իմ ամենամեծ խորհրդատուն գուշակեք, ով է ինձ։ Ես եմ։ Իմ ամենամեծ խորհրդատուն YouTube-ն է։ Լավագույն խորհրդատուն ես չեմ կարող գտնել, միջև այժմ է իմ լավագույն խորհրդատուն ինտերնետն է, ինչու, ընտեղ կամ տարբեր ընկերությունների փորձերը, տարբեր մարդկանց փորձերը, մեծ ու փոքր լիդերների փորձերը, դուք ենտեղ կգտնեք լիդերներ, ովքեր 60 տարի բիզնես ունեն, գտեք անպայման Don Fireline, նայք ամեն ինչ, ինչ կգտնեք Don Fireline-ի մասնակցությամբ, գտեք Randy Cage-ին, դրանք ձեզ կօգնեն, նրանք փորձարում են, և փորձեք այս բիզնեսը անել կրկնօրինակելով, պետք չի հետաքրքրվել, պետք չի ձեր թանկարժեք ռեսուրսները, ժամանակը ծախսել մի բանի վրա, որ դուք հնարեք նոր մասնագիտություն, մասնագիտությունը կա և պարզ է արդեն, թե ինչ պետք է անել։ Ինչով է օգնում մեզ մեր ընկերությունը։ Մեր ընկերությունը օգնում է մեզ նրանով, որ մենք ունենք սահմանափակ գործունեություն, ինչ է դա նշանակում։ Մեր գործունեությունը սահմանվում է նրանում, որ մենք պետք է իրականացնենք գրագետ խորհրդատվություն, և այդքանը։ Մենք
վճարվում ենք խորհրդատության համար։ Երբ ես գնացի այդ ռեգիստր եւ ուզում էի բացել իմ անհատը ներեցությունը, ինձ հարցրեցի. Ինչո՞վ ես դու զբաղվելու։ Ես ասացի. Մարքեթինգային ծառայությունների մատուցում։ Արդեն 5 տարի է, ես միայն այդ գործունեությունն եմ անում։ Այսինքն, տեսեք, ես ասացի, չէ՞, Messenger-ով ծանոթանում եմ մի կնոջ հետ, որը ապրում է Ռուսաստանում։ Ծանոթանում եմ, շփվում եմ, ներկայացնում եմ, եւ հետեւաբար իմ նոր խորհրդատուն պետք է անի պատվեր, ով է նրան առաքում ապրանքը, ընկերությունը։ Ում է վճարում նա ապրանքի համար, ընկերությանը։ Ես չունեմ պարտի ցուցակներ, ես չունեմ փողեր, որոնք պետքա հավաքեմ ու բաժանեմ։ Ես թուղթ ու գրիչով աշխատանք եմ անում։ Իմ աշխատանքային գործիքն է թուղթ ու գրիչը եւ հեռախոսը։ Ընկերությունը, ինչպես մեր հասմիկը նշեց, նաեւ օգնում է զանազան ակցիաներով։ Ընկերությունը մեր նվիրում է ճանապարհորդություններ, միջոցառումներ, դրանք հիմնականում լինում են հենց ընկերության հաշվին։ Ես եւ ամուսինս մենք արդեն ընկերության հաշվին մասնակցել ենք երկու խոշոր ճամփորդություններին։ Առաջին անգամ մենք գնացինք Ինդոնեզիա, Բալի կղզի։ Երբ ես լսեցի այդ ակցիայի մասին, ես մտածում եմ, ես պետք է դառնամ ոսկե տնօրեն։ Ինչի՞ եմ ես դարձել ոսկե տնօրեն, ոչ մեկ չի գիտի, բայց ես գիտեմ, դրա պատճառը Բալին էր։ Ես երազում էի լինել էկզոտիկ կղզում։ Եվ դա իմ երազանքների մեջ ուղղակի մնացել էր, քնել էր։ Երբ ես լսեցի, որ ընկերությունը բոլոր ոսկե տնօրեններին նվիրում է ճամփորդություն դեպի Բալի, ես բոլորին ասեցի. «Մյուս տարի ես գնում եմ Բալի»։ Արդյունին էլ էի ասել. «Եթե կարտուն ասցի սիրելիս, մենք մյուս տարի գնալու ենք Բալի»։ Ընկերության հաշվին։ Արդյունը այսպես Բալի քնարիք դիտես, թե ինչ թանկարժեք ճամփորդությունը։ Ես գիտեմ, մենք գնալու ենք։ Ինքն էլ սկզբից համատաց։ Հետո ասում են, իսկ ո՞նց իմացար, որ գնում ենք Բալի։ Դե ասում են, պետքա դառնամ ոսկե տնօրեն, եւ մենք գնանք Բալի, ժամանակ ես ավակ տնօրենը։ Եվ արդյունը ասեց. Իբրև երազի, դառնաս բա չէ՞ դառնա։ Ինձ մնացել էր ընդամենը 5 ամիս։ 5 ամիս շարունակ ես ունեի իմ առաջ մի նպատակ՝ ունենալ 3 տնօրեն։ Այդ ժամանակ ես արդեն ունեի ընդամենը 1 տնօրեն, Լուսինե Հովանիսյանն էր։ Ես աշխատեցի նրա վրա, որպեսզի մյուս 2 գեղեցկուհիները արագ դառնան տնօրեններ։ Ընկերությունը նվիրում էր ճանապարհորդություն դեպի Իտալիա։ Ու ես մտածում էի. Ընկերությունը նվիրում է մի ճանապարհորդություն մի ստատուսի համար, իսկ երկու ստատուսի համար 2 ճանապարհորդություն։ Ու ես որոշեցի ամուսնուս հետ մենք գնալու ենք էլի միասին։ Ես բացեցի 1 տարում 2 ստատուս տնօրինական ստատուս։ Մենք այդ ժամանակ Ռուբինը տնօրեն էինք, բացված Ադամանդը։ Համարյա Ադամանդը մի ամիս հետո հաստատեց։ Եվ այդպես մենք գնացինք Իտալիա ընկերության հաշվին։ Մի երկու խոսք նորից ուղղակի բացողեցի, շատ կարևոր միտք եմ համարում խորհրդատուների օգնության մասով։ Խորհրդատուն բռնում է մեր ձեռքը, ցույց է տալիս մեզ աշխատանքը, օգնում է մեզ անցնել բոլոր դժվար ճանապարհները։ Մի ամաչեք, ինչ տարիքում եք, որ դուք լինեք, ինչ մասնագիտությամբ եք, որ դուք զբաղվեք, անպայման բռնեք ձեր խորհրդատուի ձեռքը և բռնեք շատ ամուր, որովհետև այդ ձեռքը ձեզ տանելու է դեպի հաջողություն։ Ամի բայց, միայն խորհրդատուի ձեռքը բռնած, ոչինչի հասնել հնարավոր չի։ Հարկավոր է այդ ընթացքում այնպես գործել, որ խորհրդատուն պարտավորված գա 24 ժամ լինել քո հետ։ Հավատացեք, որ խորհրդատուների ուշադրությունը պետք է վաստակել։ Հնարավոր չի ուղղակի լինելով բիզնեսում ունենալ լավ խորհրդատուն։ Լավ խորհրդատուն այն մարդու համար է, ով լավ աշխատում է։ Ես ինքս միշտ աշխատում եմ շատ ուժեղ, բոլոր ուժեղ խորհրդատուների հետ։ Նրանց է, ովքեր իրենց ժամանակը տրամադրում են, իրենց տրամադրությունը, իրենց էներգիան, իրենց ամեն ինչը տրամադրում են բիզնեսին, ինչքան որ նա, այդքան էլ ես որպես նաստավնիկ կենտրոնանում եմ։ Այնպես որ, դա ձեզ օրինակ, մի սխալվեք այդտեղ, մի մտածեք, որ ձեր խորհրդատուն ամբերջ ձեզ քաշելու է, խորհրդատունները ցույց տալու համար են, նրանք ձեր կողքին են, եթե դուք ուժեղ եք, իսկ եթե դուք ուժեղ չեք, դուք կգնաք
հետի, ոսանքի ուտյամբ։ Եվ ոչ մեկ չի գալի ձեր հետևից, թույլերի հետևից, ոչ մեկ չի գնում։ Գնում են այն մարդկանց հետևից ու քայլում են այն մարդկանց կողքով, ովքեր ուժեղ են և պատրաստ են հաղթահարել բոլոր դժվարությունները։ Մասնագիտությունը դա դժվարություն է։ Հիշեք, ինչպես եք դուք սովորել 5 տարի համալսարաններում, հետո ինչպես եք պրակտիկա անցել 2 տարի, եթե ոմ 3 տարի, մարդիկան ավելի շատ։ Տրամադրել եք 6, 7, 8 տարի նոր մասնագիտություն ձեռք բերելու և այդ մասնագիտությունը յուրացնելու համար։ Եթե դուք դա արել եք, որպեսզի դուք վաստակեք 100 000 դրամ, ուրեմն ես վստահեցնում եմ, համոզված եղեք, որ ձեզ պետք է շատ ավելի շատ էներգիա, շատ ավելի շատ ուշադրություն, որովհետև այստեղ ձեզ սպասվում է անսահմանափակ եկավոր։ Մի եղեք մի ամիկ, փոքր ուշադրությամբ, քիչ ժամանակով մեծ փողեր չեն աշխատում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Նարեկ ջան։ Իսկ հիմա ելույթ ունենա իմ թիմին, Հակոբյան Գայանեի թիմին, մի կրակ ու բոց, մի քին, ով իմ կյանքը կերել է, այնքան հարց է տալիս ես արդյոք, որ հանգիստ չի տալիս, եկեք դիմավորեն, Փիլոյան Լուսինեն։ Ողջույն, ողջույն, ես Լուսինե Փիլոյանն եմ, Գայանե Հակոբյանի թիմից։ Ուզում եմ ես էլ իմ հաջողության պատմություն ունեմ այս պրոյեկտում, ուզում եմ կիսվել ձեզ հետ, ինչպես եկավ, ինչպես պատահեց դա ու առասներ ինչի եմ հասել։ Երբ ես որոշեցյունը նա երկրորդ աշխատանքը եկամուտ է, երկրորդ կողքից աշխատում էի գործատուի մոտ, առավոտյան ժամը 10:07 և գտնվում էի հղիության 4-րդ ամսում։ Երբ դիտակցեցի, որ ես 4 ամիս հետո չեմ ունենալու աշխատանք և նաև եկամուտ, որոշեցի ունենալ երկրորդ աշխատանքը, որը կանեի երեկոյան ժամերին ազատ գրաֆիկով և կունենայի հավելյալ գումար, որովհետև չէի կարող տանից դուրս գալ։ Եվ գիտեի, որ կան աշխատանքներ տանից, կա օնլայն տարբերակով, բայց չգիտեի, ինչ է, ոնց է ասիլակը։ Հենց տեսնեմ մի հատ հայտարարություն, առաջին պատահած հայտարարության պետք է պլյուս դնեմ, ինչ ուզում ալ լինի։ Եվ սկսի հետևել Facebook-ին, մինչև է դեպան գործնական էի օգտագործում, մասնագիտությամբ ժուռնալիստ եմ, 10 տարի աշխատել եմ գործատուի մոտ, TV-ի լրագրող եմ եղել, և վերջին 2 տարին արդեն 2 կարգերում խմբագիր էի աշխատում, ամբողջովին այդ նյութերը տարածում քաղաքական ոլորտի։ Եվ նկատել էի, այդ ժամանակ արդեն նկատել էի, TV-ում աշխատելու ժամանակ այդքան ժամանակ չունեի Facebook-ում լինելու։ Մի խոսքով, տեսա Գայանե Հակոբյանի հայտարարությունը, անունը չեմ էլ հիշում, պատահական մի ակտիվիստ դրեցի, պատասխանեց, եթե չեմ սխալվում, գիշերվա ժամն էր։ Գրում եմ չի պատասխանում։ Այն մարդին դուք ինչի՞ց չեք պատասխանում, արգին ուշ պատասխանեց, գիշերվա ժամն էր։ Գայանեն կներ, որ ես ուշ եմ պատասխանում ձեր հարցին, մի հատ նյութ ուղարկեց, տեսա նյութ, որ ես նայեմ, ուշ է, չնայեց ու դիշտացի, լավ, ես ու նայեմ, հետո ձեզ առավոտյան պատասխանեց, մի խոսքով նայեցի ու պատասխանեցի, համաձայնվեցի, տվյալները տվեցի, գրանցվեցի, մանավանդ, որ ես Ֆաբրիկից օգտվել եմ, իմ բոլոր պարագաները հատկապես ատամի մածուկ, կոսմետիկա, բոլորը եղել են Ֆաբրիկից, ինձ համար շատ ավելի ուրախալի է, որ դա Ֆաբրիկ ընկերությունն է, մանավանդ, որ վաճառք չկա։ Եվ երբ որ նամակագրության ընթացքում առաջին 3 բառերը ինձ գրավեցին այդ աշխատանքում և հասկացա, որ նաև աշխատանքն է, որը ես ուսում եմ։ Դա պետական գրանցումով, մեծ եկամտով և առանց վաճառքների աշխատանքն էր և ազատ գրաֆիկով տանից օնլայն տարբերակով։ Սա այն էր, ինչ ես ուզում էի։ Եվ երբ որ տեսա մարքեթինգ պլանը, եկամուտները, որ ըստ որոնց մենք բարձրացնում ենք, ես ուղղակի Գայանեին հարցեցի, Գայան, ինչ անեմ, որ հասնեմ այս եկամուտին, ինչ պիտի անես, պիտի աշխատես, ռեկրուտինգ, ինչ հավաքել և այլն, օգտվել։ Օգտվել, մանավանդ իմ նորեկի Քայլի նվերից ես շատ ուրախացա, դուխի էր, յուտի կաֆեի դուխին էր, որ Գայանին են ասեց, ասում ուրա, ես դեր դուխին ուզում էի, շատ ավելի լավ, ես պեցի մի խոսքով, հավաքեցի, սկսեցի աշխատել։
երբեք չեմ մտածել, որ չեմ կարողանա, երբեք չեմ մտածել, որ դա իմը չի, կստացվի թե չէ, բայց ոչ չստացվի, կարողա չստացվի, ասենց հարցեր չեն ցակել ինձ մոտ։ Ես վերցել ու ադել եմ։ Համ մի ականջով տեսանյութ էի նայում, լսում, այն մի ձեռքով նյութ էի տեղադրում, ամբողջ օրվա ընթացքում լսում էի, հարցերը գրում էի չաթում, ու եթե հանկարծ մի օրը ուշանում էին պատասխան, ու ցեի գրում, այ մարդին ինչի՞ չեք պատասխանում, ով կարող պատասխանի իմ մասին, ու իմ խորհրդատուները անթադ զանգում էին, հասմիկը զանգեց, Ալինեն զանգեց, Գայանը ունեի, որը հիմա պրոյեկտում չի, զանգում էր, ու հանկարծ եթե մեկին զանգում էի, մեկը չէր պատասխանում, սաղի համանով զանգում էին, ու որը մեկը չպատասխանեց, ինքան հարցեր էի տալիս, չաթում չէին հարցնում, նյութեր դնեին, ա